Ես էլ հայրիկ չունեմ։ Հեղինակ Լիլիթ Դանիելյան։ Կարդում է Լիլիթ Դանիելյանը։ Գարունն եկավ առանց քեզ։ Գարնան առաջին օրն ինձ գարուն չբերեց։ Գարունը դիմավորեցի լքված, առանց քեզ։ Չզանգեցի։ Չզանգեցիր։ Դու մնացիր ձմռան նախավերջին օրվա մեջ։ Իմ հոգում երկարաձգվեց ձմեռը։ Ես մրսում եմ։ Իսկ դու ինձ չես ասում՝ շոր հագիր, բալես։ Եվ ահա, քո հետ զրուցելու, իմ փոքրիկ հաջողությունների մասին քեզ պատմելու, քո խորհուրդները լսելու փոխարեն ես կանգնած քո անշնչացած մարմնի մոտ սգում եմ իմ ողբերգությունը։ Արցունքներս մեկ գալիս են, մեկ սառելով դեմքիս վրա հոսում հոգուս արդեն խռոված արահետներով։ Ինձ ամենաշատ ծաղիկներ նվիրողն այլևս չկա։ Ու այսուհետ արդեն ես պիտի քեզ համար ծաղիկներ բերեմ, որոնք դու ոչ կտեսնես, ոչ էլ բույրը կզգաս։ Ինձ անխոս սիրողն ու ինձնով միշտ պարծեցող մեծը էլ չկա։ Ես լուռ եմ ու չլսված։ Մեր միջև չասված խոսքեր չկան։ Երկուսս էլ իրար հանդեպ ոչ մի հարցում չենք ուշացել։ Հակառակը, դու ավելին ես արել։ Անգամ ժամանակից առաջ ես ընկել, որովհետև պետք է գնայիր ժամանակից շուտ։ Գնացիր, և ես զրկվեցի արդեն իմ պարծենալու հնարավորությունից։ Ես էլ ոչ ոքի չեմ կարող սպառնալ, չեմ կարող ասել, թե ինձ նեղացնես, հայրիկիս կասեմ։ Եթե հայրիկս իմանա, գիտես ինչ կանի։ Եվ ինձ այսուհետ մնում է մի բան ձեզանից խնդրել։ Մի նեղացրեք ինձ, մարդիկ, ես էլ հայրիկ չունեմ։